Սիրելի բարեկամներ, ողջույն ձեզ։ Իպես հայտարարել են այվի մեջում, ուրեմն այսօր երեկոյան Գլենդելում աջակցություն Արցախի մեր քույր եւ եղբայրների միջոցառում է կազմակերպվել Գլենդելի Արցախ փողոցում։ Մոմաբառությունը եւ աջակցություն մեր արցախցի քույր եւ եղբայրներին։ Հիմա քիչ հետո մեկնարկելու է միջոցառումը, կփորձեմ ինչքան որ հնարավոր է լայվի միջոցով նաև ձեզ տեղյակ պահել, թե ինչ ընթացքի մեջ է շնորհակալ։ When I don't come for one meeting because you know what? Clearly, the only way we can Nori. Yes, good honey, I'm picking her up, taking them. It's a little off my track, but it's okay. It's not one of her friends. So it's okay. Yeah, I know. She tells me. No, I called him. Բարի իրգուն սիրելի հայրենակիցներ, մեր գիշերվա ծրագիրը հիմա պիտի սկսի։ Այժմ կհրավիրեմ Թերաբադիվ հայր Միրոն Զայրաքույն վարչապետ Ազնիվյան, հոգևոր դեսուր Սուրբ Խաչ Մայր Դաջարի եւ արժանաբադիվ Դեր Բողոս Քահանա Բաթայան, որ գադարեն իրենց աղոթքը եւ իրենց խոսքերը փոխանցեն։ Ողջույն Արցախ, բարերեգո սիրելի հայրենիք, միասնապար առաջին քայլը առնելու համար, որովհետեւ Աստված օրհնե մեզ եւ հրաչ կնանք աղոթքով սկսենք բերնական աղոթ հայմերով, անոր գիտե հայմերը գիտեմ որ գիտեք, միասնապար աղոթենք եւ ապա անցնենք այսօրվա պաշտոնական հայդակրին, անհոր եւ օրհնող Եվ օգույն սրբո ամեն, հայր մեր, որ եկինիս ես սուրկ եղիցյան քո, եկես արքայություն քո, եղիցին կամ քո, որպես եկինս և եկրիս, ըստած մեր անաբազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ վարտыз մեզ, որպես և մենք թողում մերոց վարտաբանած, և մի տանից մեզ իպորտություն, այլ պրկյազ մեզ չարես, Զիկոյ արկայություն և զորություն և պահ կավիկյան սպարիքենից ամեն իմաստություն հոր Հիսուս նուր մեզ իմաստություն ըստ Փարիս խորհել և խոսել և կործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոց իպանից և իքործոց բրյազ մեզ ամեն Արցախի Գլենդելի այս թաղեմ Ողջույն մեր հայրենյաց Արցախ հայրենիքին, պաշարված հայրենիքին, զրկված հայրենիքին, որդեգորիս մայրերուն, որոնք այսօր ավելի քան 20,000 հայրենիքներ հաստատ իրենց հավատքին, հայրենասիրության կդիմադրեն ամեն տեսակի ազերիական հարցակում և բաշարում մեր առաջին եկեղեցվո և ժողովրդին Գլենդելի հայության Արցախի այս թաղենք ուղենք Արցախահայության համայն հայության առաջին մեր Հայաստանի պետականության և անոր գլուխը կանգնող Նիկոլ Փաշինյանին որ ինչ համարձակությամբ, ինչ անհայանասեր ոգիով, երբ որ 90 թվականին Հայաստան
իր անկախությունը հրճագեցվար նաև Արցախ իր անկախությունը 90-91 թվականին անչափվեցան ռուսական համենավար pedagoganությունên եւ եղան ինքնանկախ հայրենիքներ Հայաստան եւ Արցախ 30 տարիներ մեր հայրենիքի կառավարությունը ամեն քնով պաշտպանեց հայրենիքը ունեցան փանակ հզոր փանակ միջազգային հարկանքի արժանի փանակ որ թուրքը եւ ազերին կսարսափեին սակայն վերահասավ 40-օրյա պատերազմը կարգադրված եւ մերկնավես համացաննված պատերազմը ավելի քան 5000 հայրենիքներ սպաններեցան նադակեցան ավելի քան 7000 հայեր եղան անդամալույց եւ գործընծուցին իրենց առողջությունը գործված եւ անհետ գործված հայրենիքներ մինչեւ հիմա դակավին ոսկորները մեր նավակներուն կմնան հայրենի հողեն մենչև հայրենի հողեն անտին եւ անդարբերությունը աշխարհին անդարբերությունը հայոց հայրենիքի pedagoganության գլխավորությամբ Նիկոլ Փաշինյանին որ հայտարարեց քանի անգամ բանկի ամբիոնեն եւ Հայաստանի կառավարության ամբիոնեն թե Արցախը մաս կգազմե Ադրբեջանին ինչ իրավունքով ամոթ որ հազարամյա մեր հայրենիքը հազարամյա հայրենիքներու օրրան մշակույթի հայրենիքի եկեղեցիներուն ծրոսներուն թանկարաններուն հազարավոր այդպես սրիապար գուտա ազերի թուրքին ինչ իրավունքով այսօր ամբողջ համայն հայությունը ըստ աշխարհի Հայաստան եւ Արցախ ոչ կուղենք հայրենի կառավարության որ վերգանքնի եւ երբեւս կոչի իր այն հայտարարությունը թե Արցախը մաս կազմե Ադրբեջանին չի գնար ոյմեկ հայ հակառակ է հայոց սահմանադրության որ ոյմե իշխանություն կառավարություն կամ գուսակցություն առանց ժողովրդային քվեներուն ոչ մեկ թիս հող գդրամատրե եւ բուդա օդարին եւ թուրքին ասպարակային թավաջանության համահավասար է թավաջանություն է անհայնասիրություն է քողություն է որ հայրենի հողը կոնա եւ օդարին գուդան արինով շաղված արինով բաստակված մեր հայրենիքի հողը սրբազան եւ սուրբ է քարեր շարունակ պայքարեցանք մեր անկախության համար քարեր շարունակ մենք պայքարեցանք հայրենիքի անկախության համար եւ այսպես թյուրավ գդրվի օդարին թուրքին ներդաշտամին երկրորդ պատկամն է ուղղված միջազգային գազագերության pedagoganության նեյթոյի մագին եւ ամերիկայի միացյալ նահանգներուն Ֆրանսիայի եւ ամբողջ Եվրոպայի այնպես ինչպես 20-րդ դարում հայոց ցեղասպանության ժամանակ լուր գեցան ավելի քան 1 միլիոն հայեր չարթվեցան զրկվեցան իրենց հայրենիքեն հարակրվեցան աշխարհի լուր աչքերուն թիմած անդապերության թիմած նույնը կբադայի այսօր 21-րդ դարում աշխարհը լուր է պետություններ կառավարություններ անոնք մեղկանան գոմնակիցեն կկաշերեն պայս ոչ ոք մադրի շարժե ոչ ոք իր պատիժը գսե եւ ազերներուն բլոքետ կնեն շրջապագեն գազեք գազը պետրոլը ավելի արժեք ունի քան հայու արյունը ամոթ աշխարհի եվրոպական pedagoganության որ հաշիվը pedagogan շահը եւ նավթը ավելի սուգ արժե քան թե հայոց արյունը ամոթ հազար ամոթ եւ վերջապես իմ խոսքս կուղեմ քաչարի հանթուքն հայնասեր
մեր Արցախի թիմադրական ուժին, թիմադրող, համբերող, քաչարի մեր հայրենիներում 30,000 մանուկներ այսօր սնունդ է քեղորայքես զրկված են, մայրեր որտեղից կդառնան, հղիգներ կվիժեն իրենց զավակը, որովհետև քեղ չկա, թարման չկա, հաց չկա, բդուղ չկա, շախարեղեն չկա, ինչպես թիմանան աշխարհի լուր ակնարներուն առաջ, աշխարհի անվապերության թիմած, ինչպես հայը դակավին մարդկային իրավունքներ, պաշտպանող պետություններ, մարդկային արժեքներ, չադակովող պետականություններ այսօր անդարբեր են հայության գործանունին, ցեղասպանության, նոր ցեղասպանության։ Բիկա օրը հայության ամբողջական ուժը, հայության ոչ թե միությունը, միություն չի նշանակել ամենքս նույն ցեղով ենք, այն քաղաքարի միասնականությունը, հայոց միասնական ուժը, հայոց միասնական քաղաքապարապանությունը հայրենիքի հանդեպ, ազգի հանդեպ, ընտանիքի հանդեպ պիտի մեր միասնանք է եւ թեմ տնենք այսօրվա դժգոհության եւ ապակային վաղվան աշալույսին, վաղվան գավիթ երկնքին համար մենք հավատված ենք այսօր, հույսով ենք, որ աշխարհի ժողովուրդներ, պետական այրեր մեզ գլսեն եւ բանականության մարդկային արժեքներ փառքող անհատականություններ, անոնք իրենց բարդականությունը գդարեն եւ արիտ կուտան, որ սննդամը թեր կողատրվի թերի Արցախ։ Հանցավորը Նիկոլ Փաշինյանն է, Այո, որ այս արիթը Bluetooth disconnected. այս պատերությունը դվավ, Թուրքիին հետ համացայնեցավ, հայրլալով թրքամետ դարձավ, հայրլալով թավաջանեց հայության, հայու սրբազան փողին, արժեքներուն, քաղաքապարապանության թավաջանեց, անցի Նիկոլը, անցի իր գարավարությունը, անցի անոնք, որոնք կթավաջանեն, կթավեն, կծախեն հայրենիք, կծախեն երդաստարտություն, կգործանեն փանակայոց փանակը եւ այսպես մեզ օդավության մեջ անդեր ընթացնեն։ Բայց հավատացեք, Աստված մեր հետն է, եթե մենք միասնական մնանք, խաղապարները, տեսակետները հարգենք իրարու եւ մեկ նպատակով ազատագրենք Հայաստանը, ազատագրենք Ղարաբաղը, Արցախը, բացեն հայոց փառքին, բացեն բաղբան հարության կյանքին, փառքավաճ կյանքին, երջանիկ կյանքին, խաղաղ կյանքին, խաղաղությունը իր քինը ունի, զոհողություն, այսօր ամենքդ խոսեք, որոշ չափով զոհողություն ըրացեք, որես խոս եկացեք, եւ մեր ցայնը կփաստացնենք մարդկության թեմ կործված ոչինին թեմ, գեցե Հայաստանը, գեցե ամբողջական Հայաստանը, միասնական Հայաստանը եւ հայ ժողովուրդը, հավիտենական ժողովուրդը, օրգանալակ, հաջողություն, Աստված մեր հետ է, միասին կալենք, թերի հաղթանակ։ այո։ Փանանք այս արարողությունը Ամերիկայի, Հայաստանի եւ Արցախի քալերներով։ Այսի դասախները
Բարի եկած եք սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Միացյալ Նահանգներում հայ երիտասարդաց դաշնակցությունը գորավիրեց ձեզի այս գիշերվա մամաբարությանը։ Այս օրվա արարողությունը նվիրված է մեր զոհված մարտիկներուն, իրենց զոհաբերությամբ է, որ մինչև այսօր
Արցախը թեր գայուն է և գհարադև է։ Թարցյալ այսօր միասնապար հավաքված ենք հայտնելու մեր աջակցությունը Արցախի քույրեր և եղբայրներուն հանդեպ, որ 8 ամիսները ի վեր բաշարված են թշնամիի կողմէն։ Մեր բարդականությունն է, որ աշխատանք չի կնայենք, մինչև որ մեր նպատակին հասնենք։ Այն է, որ Արցախը ազատագրվի բաշարում են առանց իր անկախությունը գործընծնելու։ Արցախը հայության կպատկանի և թարեր շարունակ իր բնակչությունը եղած է հայ ժողովուրդը։ Այս պատճառով Արցախը մերն է և երբեք կարելի չէ հանձնել թշնամիին։ 1990 թվականներն ի վեր Արցախի հայությունը պայքարեցավ մեր հողերը պաշտպանելու և իրենց անսահման զոհերով, առաքինի նվիրումով և քաչարի գեցվածքով է, որ դա գավին կպահեն Արցախը։ Good evening, everyone. The Armenian Youth Federation of the Western United States welcomes you to our candlelight vigil in order to honor our fallen soldiers who have committed their lives to defending Artsakh. We have also gathered here today to show solidarity to our 120,000 brothers and sisters in Artsakh who are suffering from the ongoing blockade placed upon them by the dictatorship regime of Azerbaijan. We would like to thank you all for joining us tonight, and we would like to acknowledge the presence of a few esteemed guests and our elected officials here with us today. Glenville City Council members Aran Ajarian and Ardi Kasakian, on behalf of the State Assembly member Laura Friedman, Field Representative Christopher Khachadur, State of California Commissioner Sam Kabushian, and former Los Angeles City Attorney Mike Fury. Այժմ կհրավիրեմ ընկերուհի Սարիկ Արմենյան, ներկայացուցիչ հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Միացյալ Նահանգներու կողմէ, որ խոսքը փոխանցե։ Arjanabadiv Hokevor Haider, honorable public officials, current and former and elected officials and guests, Sireli Kuirer եւ եղբայրներ, Sireli հայրենագիցներ. Thank you for being here tonight. Thank you to the AYF, the Armenian Youth Federation, for bringing us together ahead of the march on Friday. I know you all care deeply for Artsakh. I know it weighs heavy on your mind every morning, every evening, and with every meal. And every day, the urgency of this blockade, the urgency of what is happening in Artsakh, the urgency of the Berzor corridor being blockaded becomes more critical. Allow me to tell you about a similar moment in history. I'm not going to repeat the lessons of the Vartanans battle and Vartan Mamigonian tonight, or the tolling bells of Sartarabad that rang for days, or even the liberation of Shushi. We know those stories. We know what we can do. We know what we are capable of. I'm going to take us to another time in history. In 1948, when Germany was divided between the various world powers, the city of Berlin was also divided. West Berlin was controlled by the Western Allies. The Soviet military wanted complete control of Berlin, including West Berlin. And to achieve their objective, the Soviets blockaded West Berlin. They cut off all roads, rails, water, fuel,
West Berlin at that moment had 30 to 40 days worth of supplies serving 2 million people blockaded. What did the Western Allies do in that moment? Did they send concerns, deep concerns, thoughts, prayers? Did the United States Secretary of State ask them nicely to stop the blockade? No. The Western Allies, under the leadership of the United States State Department, organized an airlift. This airlift, it wasn't a single flight. It was 189,000 flights, delivering 2 million cubic tons of supplies for over a year. At one point, there was an airplane participating in this airlift, arriving every 45 seconds in West Berlin. The Western Allies took action, tangible, concrete steps. Airlifts, my friends, my sisters and brothers, are not unprecedented. Blockades have been broken before. The United States, our government, has the means, the past experience, and the moral obligation to break the blockade in Artsakh. The coming days and months are going to be difficult. The enemies of Artsakh, the enemies of the Armenian people, are tightening the screws. They're going to test us. They're going to test our commitment. They're going to test our perseverance. They're going to test our ability to rise, to act, and to demand more. From now on, Sirelineres, from now on, you are the voice of Artsakh. You are the voice of the Armenian people. From now on, it is our job, our obligation. It is our marching orders, to demand more from our government here in the United States. Demand more from all of our public officials, from the mayors and city councils in Glendale, Burbank, Pasadena, Los Angeles, from Los Angeles County all the way to Sacramento and Washington, D.C. We demand the following. 1, an immediate USAID airlift to Artsakh of food, medicine, and humanitarian supplies. Yes, bravo. We demand that the White House maintain Section 907 of the Freedom Support Act and ban U.S. military and all aid to Azerbaijan. Yes. No more slow walking waivers. There will be no waiver this year of Section 907. We demand that the President of the United States sanction Aliyev, the dictator of Azerbaijan. Sanction Aliyev for his continued blockade of the Bersor corridor. We demand more than words, my friends. We demand more than professional meetings at the State Department and White House. We demand more than well-written letters penned by staffers in Congress directed to Secretary Blinken. We demand that our members of Congress, that our public officials spend all of their political capital and break this blockade. The time
for polite conversations is over. Քաղաքագիրց պայքարի ժամանակը շատոնց անցավ. On Friday, this Friday, we are going to march from the Azerbaijani consulate to the federal building, and we are going to keep knocking on the doors of every elected official, every public official, every member of Congress, until the Petsor corridor is opened. We are going to demand that they continue to pressure the White House. We are going to demand that they take action until the blockade is broken. That, my friends, is the only acceptable outcome. We've done it before. We've fought for Armenia. We've fought for Artsakh. We've broken blockades before, and we're going to make them join us to do it again. Baykar hanun Artsakhi, baykar hanun hay jogurtin, baykar hanun haverjagan Hayastani. Baykar, baykar, minchev verch. Baykar, baykar, minchev verch. Baykar, baykar, minchev verch. Baykar, baykar, minchev verch. Thank you, Sirelineres. See you on Friday. I would now like to invite Glendale City Council member Aran Ajarian to say a few words. Thank you. Paririgun, Sireli Hayrenagitsner, Nach Gshnahaborem, Armenian Youth Federation, Voras Yeluita, Gazmagerbetsin, Gard Jamanago. It's fair to say that now all of us have our hearts, minds, and prayers with the brave heroes of Artsakh and the brave soldiers, boys and girls, that have fought and have died protecting our ancient lands. This is something we cannot stand for as a civilized society and a civilized world. Like 1915, the whole world is sitting back and saying, both sides work it out. Let's have a cease in hostilities. While the Azeris, the Turks, tighten the noose around our necks and are on the verge of exterminating 120,000 Artsakhis, Armenians. We cannot stand for this. As a society, as a Los Angeles community, we have to stand up, and we are standing up. Bravo, AYF. Bravo for the march on Friday. Bravo for everyone that's doing whatever they can. And you'd be surprised what you can do. Last Saturday, the Saturday before last, we had some visiting senators from Japan who came to Glendale. And they wanted a few things done in Glendale that they weren't too happy with. And I told them, if you come out and stand for the Armenians and the 120,000 people in Artsakh and make a statement that the blockade must be lifted and that humanitarian aid must go to them, we'll work on your problem, and maybe we'll even solve it. I'll tell you what that is at another time. And lo and behold, at the UN Security Council, on the Wednesday before last, what did we hear from the Japanese ambassador? What's our connection to the Japanese? Not that tight. Diane Apgar brought some Armenians to Japan after 1915 to help them. But the Japanese ambassador stood up and gave one of the strongest defenses of Artsakh. And that, hopefully, is one more brick in the wall to isolate the murderer, Aliyev, and his supporter, Erdogan, in Turkey. We all have to pull together.
We all can do little things that add up to big things. Write your congressman, write all the congressmen, your senators, your governor, anyone that you know. And we're going to get through this, and we'll look back at the heroes of Artsakh, and they will be at the top of our list of stories that we tell our grandchildren about how strong the Armenians can be in the face of adversity. Shnagalutcha. I would now like to invite Glendale City Council member Ardi Kasavyan to also say a few words. Thank you. Առաջինը ես ալ շնորհակալ եմ, որ բոլոր այսօր հավաքված եք այսօր այստեղ իրար հետ ուսուսի։ Գիտեմ, որ սա դժվար ժամանակներ են եւ եթե թույլ կտաք, ես էլ պիտի փորձեմ անգլերենով արտահայտվեմ, ոչ թե որտեղ չեմ կարող ընդհանրապես հայերենով արտահայտվել, գիտեք, շատեր գիտեք իմ համար հայերենը ավելի դժվար լեզու է խոսելու, բայց որտեղ ուզում եմ իմ ասածը նրանց համար չի, այլ այն մարդկանց համար է, որ անգլերեն հասկանում են եւ անտարբեր են մեր հոգին եւ ցավերն իբր ժողովուրդ։ Dear friends, I want to thank you all. I want to thank those of you who helped organize this event, as Councilmember Najarian said as well, on short notice. I want to thank each and every single one of you, and you know who you are, who have slept in the streets, gone to the Azeri consulate, taken this struggle for recognition of the suffering of the people of Artsakh to every corner of Los Angeles and beyond. And I want to tell you that today I'm speaking to you not as your council member, but as a fellow Armenian, and most importantly as a fellow American. In this country, the country I was born in, we were raised to believe that this country was founded on a righteous cause, of people who believed that no one could oppress them, that every person had a right to self-determination, that each human being was granted God-given rights, and those rights were the right to life, liberty, and the pursuit of happiness. And those rights begin with the exercising of self-determination, something that the people of Artsakh have long been denied, but nevertheless have persevered under the yoke of foreign oppressors until they finally fought a war of independence. Now, unfortunately, the tide has turned for the time being. And we find ourselves, the people of Artsakh find themselves with their backs to the wall. I talk to people in Stepanakert once a week. I try to do more if I can to find out what it is that we can do to help them. And the main thing that they tell us is that they need to feel like there is hope, that someone still stands with them. Earlier today in front of the Azeri consulate, I said that it is our responsibility to remind everyone about what is happening to the people of Artsakh. There's 120,000 people who are facing annihilation at the hands of the government of Azerbaijan. And the world stands by, our own government stands by. Sure, we have allies, sure we have the Adam Schiffs in Congress, we have the Portantinos in the Senate, we have people like Kerkorian in our council chambers, but the vast majority of this country is oblivious to this suffering, including our leaders in Washington, in the White House, in the State Department. And for those who remain silent as children suffer, someone just now was showing me a text from a relative in Artsakh who said, we are going door to door trying to find bread to feed ourselves. They are starving on the verge
of annihilation. To those who remain silent, God will render his judgment. But until God renders his judgment, I ask all of you to join me in rendering our own judgment when we go to the polls, when these elected officials ask for our votes. It doesn't matter if it's a Democrat, it doesn't matter if it's a Republican, it doesn't matter if you're a Democrat or if you're a Republican. This is a human rights issue, and you either stand with those who are fighting for their life, liberty, and the pursuit of happiness, or you will go down in the history, the annals of history, as someone who turned their back on the first Christian nation, on indigenous people of Artsakh, on innocent men, women, and children. So I ask you today, and I ask myself every day, what is it that we can do? Well, what we are doing right now. You guys are holding candles. The candle's light can be seen as far as 2.5 kilometers in complete darkness. In complete darkness, you can see a candle almost a mile and a half away. It can guide you in complete darkness. I know that the people of Artsakh may not be able to see what we're doing at this very moment, but I am convinced that all of us together, speaking in one voice, demanding change, demanding action from our leaders, will act as one candle, lighting the way for those who stand with us, who stand for human rights, but most importantly, for the people of Artsakh. They are fighters for their life, liberty, and the pursuit of happiness, and this struggle is not over yet, my friends. This struggle is not over. There may be few of us here today, and I've been to many such small gatherings, but any large storm starts with a few raindrops. Few steady raindrops, until it becomes a storm, and the waters of that storm turn into a tidal wave that can topple the tallest mountains. Sireliner, այսօր մի հուսահատվեք։ Թվերը կարևոր չեն, թե որքան այսօր հավաքվեց, որքան մյուսօր հավաքվեց։ Միայն կարևոր է, որ ինչպես այս մոմի լույսը մենք շարունակենք վար մնալ եւ հույս տալ մեր քույրերին եւ եղբայրներին։ Գեցե հայ ժողովուրդը, գեցե Արցախը, պիտի հասնենք դեպի հաղթանակ միասին։ Thank you. Այժմ կհրավիրեմ ընկերուհի Անի Վազարյանին, ներկայացուցիչ Արևմտյան Միացյալ Նահանգներու հայ երիտասարդաց աջակցության կողմէ, որ խոսքը փոխանցել։ Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, ընկերներ, քույրեր եւ եղբայրներ։ Այս գիշեր մենք հավաքվում ենք մոմի լույսի մեղմ շողքերի տակ, աստղերի հովանու ներքով, որպեսզի հիշենք եւ հարգենք այն մարդկանց, որպես իրենց կյանքը տվեցին արյունով, որպեսզի մենք ունենանք մեր հայրենիքը եւ ամուր կանգնենք 120,000 Արցախի շրջափակված հոգիների հետ։ Եկեք մեկ րոպե լրությամբ հարգենք մեր բոլոր նահատակների հիշատակը, ովքեր զոհվեցին հայրենիքի պաշտպանության համար, եւ ներառենք 2 օր առաջ նահատակված Դանիկ Ղազարյանին։ Այս վառվող մոմերի լույսի ներքո մենք գտնում ենք մխիթարություն, միասնություն եւ ուժ։ Հարգանքի տուրք մատուցելով նրանք, ովքեր բախվեցին աներևակալի դժվարություններին, մեր զոհված զինվորները, մեր տղերքը, ցույց են տվել մեր զոհաբերության իրական իմաստը։ Նրանք մարմնավորում են քաջություն, նվիրատություն եւ անսասան նվիրում այն մեծ հայրենանվեր գործին։ Այս երեկո հիշելով նրանց, եկեք ոչ միայն սգանք նրանց կորուստը, այլև տոնենք այն անքուն ոգին, որը կապում է մեզ որպես ազգ։ Եկեք հարգենք նրանց,
եկեք հարգենք նրանց հիշատակը, պարտավորվելով ստեղծել խաղաղության աշխարհ, որտեղ դիվագիտությունը կարող է հաղթել հակամարտությանը եւ որտեղ նրանց զոհաբերությունը ապարդուն չի եղել։ Եվ հետո կան 120,000 հայեր, ովքեր ապրում են սովի դաժան ու դանդաղ տառապանքների միջով։ Առատաբության մի աշխարհում ողբերգություն է, որն այնքան շատերին կարող է զրկել գոյատևելու համար անհրաժեշտ հիմնական սնունդից։ Նրանք մեր եղբայրները եւ քույրերն են, մեր հայրենակիցները, որոնց կյանքը կարճատև է դարձել իրանցից անկախ հանգամանքների պատճառով։ Քանի որ այստեղ են կանգնած այսօր, մենք չենք կարող աչք փակել նրանց տառապանքների վրա, քանի որ մեր բարոյական պարտքն է ցուցաբերել մեր աջակցությունը։ Մենք մեղսակից չենք լինելու Արցախում մեր ժողովրդի ցեղասպանությանը եւ չենք ներելու մեր հայրենիքի վրա սպրդող սպառնալիքի դիմաց։ Այս վճռոշ պահին մենք որպես սփյուռք միասնական պիտի լինենք որպես մեկ ճակատ։ Մենք մեկ ժողովուրդ ենք, մեկ ազգ եւ մեկ պայքար։ Անկախ մեր տարբերություններից մենք պետք է ամուր կանգնենք դեպի մեր գոյության սպառնալիքի դիմաց, Արցախի հողատարածման հանձնման դիմաց։ Միասին մենք պետք է շարունակենք աշխատել տոկուն եւ անվախ, ինչպես արին մեր զինվորները, մինչև տեսնենք մեր հայրենիքը կանգնած ազատ եւ ապահով։ Եկեք միասին մեր ձայնը լսելից դարձնենք, պաշտպանելով մեր Արցախի բնակված հայերի իրավունքը, կոչ անենք միջազգային հանրություններին, կառավարություններին եւ մարդասիրական կազմակերպություններին համախմբվել եւ վերջ տալ այս մղձավանջը, որն արդեն շարունակվել է ավելի քան 155 օր։ Թող մեր հավաքական լույսը պայծառ շողա, լուսավորելով ապագա ուղին, որտեղ յուրաքանչյուր կյանքը գնահատվում է, յուրաքանչյուր զոհաբերության հիշվում է։ Կեցե հայոց բանակը, կեցե հայ զինվորը, կեցե Արցախը, կեցե Արցախի հայությունը, կեցե հայ ժողովուրդը։ Շնորհակալություն։ Այժմ կհրավիրեմ ընկերուհիներ Ցավար Խայելյան, Ամարա Սովայան, Վանա Բարոնյան, Լիա Քարգադորյան, Քարին Խայելյան եւ Լորի Սոսիկյան, Արևմտյան Միացյալ Նահանգներու հայ երիտասարդաց տաշնակցության պատանեկան միության կողմէ, որ Արցախ երգը ներկայացնեն մեր զոհված զինվորներու հիշատակին։
ոսկի շողացորեն արդի, քեզ համար մի օր ենք ելավ մարդի, հաշով ու զենքով, որ բարին հապտի, որ հավատքը քո նոր ուժով զարմի, որ ոսկի շողացորեն արդի, քեզ համար մի օր ենք ելավ մարդի, որ հավատքը քո նոր ուժով զարմի, քեզ համար մի օր մենք ելավ մարդի, որ հավատքը քո նոր ուժով զարմի. Bravo. As we conclude the night, I'd like to mention our Airdrops for Artsakh campaign that will be taking place this Friday, August 25th at 6 p.m. We will be starting at the Azadi Consulate, then marching to the United States Federal Building. The point of this campaign is to call upon the United States government to take the lead in providing immediate aid through airdrops of vital humanitarian provisions. Moreover, to urge the U.S. government to exercise its global influence and lead a United Nations Security Council resolution calling on Azerbaijan to lift the blockade. To also demand from them to uphold Section 907 of the Freedom Support Act, which holds the key to ensuring that military assistance to Azerbaijan is cut off. And finally, to call for the imposition of targeted sanctions on Azerbaijani officials who are responsible for the grave violations of human rights and the ongoing genocide against Artsakh. It is imperative that these crucial demands are met, ensuring the immediate well-being of Artsakh's people and upholding their rights, all while safeguarding the cherished independence of Artsakh. We ask you to please join us for the fight. The people of Artsakh need us more than ever, and it is our time to show them that we won't back down until they are freed from this blockade. We have reached the end of our program for tonight. We appreciate and thank each and every one of you who joined us to honor our fallen soldiers and to stand in solidarity with the 120,000 Armenians that are under blockade in Artsakh. We hope to see you all this Friday at the Airdrops for Artsakh campaign march. Thank you. Երեխաներ, ինչպես արդեն հետևեցիք, ուրեմն մենք Գլենդելում էինք, Գլենդելի Արցախ փողոցում, որտեղ միջոցառում էր կազմակերպվել հայ երիտասարդաց դաշնակցության AYF-ի Ամերիկայի արևմտյան ափի երիտասարդական կառույցի նախաձեռնությամբ եւ միջոցով ի աջակցություն մեր արցախցի 120,000 քույր եղբայրների, որոնք այսօր գտնվում են ծանր պայմաններում, նաեւ տեղի ունեցավ մոմավառություն հիշատակ Արցախի պաշտպանության եւ հայրենիքի պաշտպանության ճապին զոհված մեր հերոսների հիշատակին։ Այստեղ հավաքվել էին մեր հայրենասեր հայրենակիցները, ովքեր եկել էին աջակցություն հայտնելու մեր արցախցի քույր եղբայրներին։ Շնորհակալ եմ բարեկամներ, որ հետևեցիք մեր հաղորդման, ինչպես արդեն ուրեմն հայտարարվեց առաջիկա ուրբաթ օրը նույնպես քայլարշավ է կազմակերպվել, երթ է կազմակերպվել Los Angeles-ում Ադրբեջանի գլխավոր իշխանության շենքի դիմացից դեպի Federal Building, որտեղ նաև համայնքը իր պահանջն է ներկայացնելու միջազգային հանրությանը եւ Միացե Նահանգների իշխանություններին, որպեսզի հնարավորինս աջակցեն ուրեմն արցախցի մեր քույր եղբայրներին։ Շնորհակալ եմ ձեզ, բարեկամներ, որ հետևեցիք ինձ, լավ մնացեք։